Կիրակյան Ռայն հեռուստաընկերության ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում օրագիս լրատվականը, տաղավարում է Լուսինե Մովսիսյանը։ Աշխատանքային այցով Շվեյցարիայում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ցյուրիխում հանդիպումներ է ունեցել մի խումբ գործարարների հետ, որոնց հետ քննարկել է Հայաստանում տարբեր ներդրումային ծրագրերի իրականացման հնարավորություններն ու հեռանկարները։ Ըստ վարչապետի պաշտոնական կայքեջի, մասնավորապես վարչապետը Շվեյցարիա-Հայաստան առևտրի պալատի նախագահ Մայք Բարոնյանի հետ քննարկել է տեղագործության ոլորտում Հայաստանում իրականացվող ներդրումային ծրագրի ընդլայնմանը վերաբերող հարցեր։ Մայք Բարոնյանը նշել է, որ այժմ Երևանյան ընկերությունը զբաղվում է հումքի վերամշակմամբ և իրենց նպատակն է Հայաստանում կազմակերպել նաև դեղերի արտադրություն և իրականացնել արտահանում։ Նախատեսվում է առաջիկա 5 տարիների ընթացքում ներդնել 1 տասնյակից ավելի միլիոն դոլար, ստեղծելով բարձր աշխատավարձով նոր աշխատատեղեր։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Ֆրանկ Մյուլեր ընկերության նախագահ Շվեյցարահայ հայտնի գործարար և բարերար Վարդան Սրմաքեշի գլխավորած պատվիրակությանը կազմված մի խումբ գործարարներից։ Հանդիպան ընթացքում քննարկվել են գյուղատնտեսության, սննդի արդյունաբերության, շինարարության, բանկային համակարգի, ոսկեգործության, ժամագործության և մասնագիտական կրթության ոլորտներում մի շարք ներդրումային ծրագրերի իրականացման առնչվող հարցեր։ Վարչապետը կարևորել է ներկայացված ծրագրերի իրականացումը մեր երկրում և հայտնել կառավարության պատրաստակամությունը առկա գործիքակազմերի շրջանակում օժանդակելու դրանց կյանքի կոչմանը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը շարունակելու է բիզնես միջավայրի բարելավման ուղղված քայլերը և շահագրգռված է Հայաստանում նոր ներդրումների իրականացմամբ և աշխատատեղերի ստեղծմամբ։ Այլ թեմաներից, Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Աիդա Դավթյանի նախագահությամբ այսօր կայացել է Սետրակ Քոչարյանն ընդդեմ Արթուր Վանեցյանի գործով նախնական դատական նիստը։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին Սետրակ Քոչարյանը ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանից պահանջում է հրապարակայնորեն հերքել նրա կողմից տարածված զշպարտություն պարունակող տեղեկությունները։ Խոսքը վերաբերում է Վանեցյանի և հատուկ հնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հայտնի ասուլիսում հնչեցված այն արտահայտությանը, թե Ռոբերտ Քոչարյանը 6 միլիոն դոլար կաշառք պահանջելով դարձել է կոնգրես հյուրանոցի բաժնետեր։ Ըստ պատասխանողի Վանեցյանի հնչեցրած արտահայտությունները չեն վերաբերվում Սետրակ Քոչարյանին։ Վանեցյանի ներկայացուցիչ Վահագն Գրիգորյանի խոսքով, սակայն, Արթուր Վանեցյանը նկատի չի ունեցել Սետրակ Քոչարյանին։ Այդ արտահայտությունները չեն վերաբերվում նրան և չեն կարող նրան ուղված համարվել։ Հայցվորի ներկայացուցիչ Անի Ալավերդյանն էլ միջնորդել է դատարանին պարտավորեցնել Արթուր Վանեցյանին այս գործով ցուցմունք տալ, ինչը, սակայն, դատարանը մերժել է։ Նշենք, որ հայցվոր կողմը պատասխանող Արթուր Վանեցյանից նյութական փոխհատուցում չի պահանջում։ Այսօրվա դատական նիստին դատարանը որոշել է ժամանակ տրամադրել հայցվոր կողմին Սետրակ Քոչարյանի կոնգրես հյուրանոցի բաժնետեր լինելու վերաբերյալ փաստաթուղթ ներկայացնելու համար։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է փետրվարի 25-ին։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ Մանվել Գրիգորյանն ամիսներ առաջ հրաժարվել է իր կալանքի հարցով դիմել Եվրոպական դատարանն, այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում ասել է Գրիգորյանի պաշտպաններից Լևոն Բաղդասարյանը։ Փաստաբանը հերթական անգամ հիշեցրել է, որ Մանվել Գրիգորյանը պատիժ չի կրում և նրան այս պահին կալանքի տակ պահելու անհրաժեշտություն չկա։ Ժամանակին, երբ մեր կարծիքով անհիմն հետաձգվում բավարարում էին կալանքի սանկցիաները ներկայացնում էին, մենք առաջարկեցինք, պաշտպանական կողմը առաջարկեց Գրիգորյանին, որ դիմենք Եվրոպական դատան, վերջինս հրաժարվեց, հետևյալ պատճառաբանության Հայաստանի դարի չեն տա։ Դա եղել է 3-4 ամիս առաջ տախոսակցություն, ասպայի նման թեմա մեր միջև, ասենք, պաշտպանական կողմի վերջինս միջև չի եղել, ես ուղղակի կարևորում եմ, հարցին պատասխանեցի, ուղղակի մեկ անգամին ես կարևորում եմ հետևյալ խոսքը։ Ցանկացած գործառույթ պետական միաժամանակ նկատումը պետք է կատարի օրենքի սահմաններով, շատ կարևորում եմ դա։ Եվ պատկան մարմինները, ովքեր տեսնում են արևույթ անօրինականություններ, ուղղակի պետք է արձագանքի։ Հիշեցնենք, որ Հայաստանի վերաքննիչ քրեական դատարանը Մանվել Գրիգորյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշում կկայացնի հունվարի 22-ին։ Նաև հիշեցնենք, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դեկտեմբերի 21-ին որոշում է կայացրել 25 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակել գեներալ Մանվել Գրիգորյանին։ Այս որոշումը դատախազությունը բողոքարկել էր վերաքննիչ քրեական դատարանում։ Մանվել Գրիգորյանը կալանավորվել է հունիսի 19-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մարինե Մելքոնյանի որոշմամբ։ Գրիգորյանին մեղադրանքի առաջադրվել ապօրինի կերպով ռազմամթերք ձեռք բերելու և նրա կնոջ Նազի Կամիրյանի, դստեր Այծեմնի Գրիգորյանի և այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ իրեն պատկանող առանձնատներում պահելու համար, ինչպես նաև մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ յուրացման եղանակով իր վստահությունը հանձնած առանձնապես խոշոր չափի ուրիշի գույք հափշտակելու համար։
Գյումրեցի Ջուլիետա Ղուկասյանի մահվան մեջ մեղադրվող ռուս զինծառայող Ռ-ին ռուսական ռազմաբազայի տարածքից Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու տուժող կողմի միջնորդությունը վարույթն իրականացնող մարմինը 2018 թվականի դեկտեմբերի 29-ի որոշմամբ ամբողջությամբ մերժել է։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հելսինքյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Շիրակի մարզային քնչական վարչության պետի տեղակալի պաշտոնակատար Վ. Սամվելյանը միջնորդությունը մերժելու մասին որոշման մեջ նշել է, որ ձերբակալումից հետո Ռ-ին ռուսական ռազմաբազայից Հայաստանի համապատասխան հիմնարկ տեղափոխելը հակասում է Ռուսաստանի Դաշնության օրենսդրությանը։ Շարունակում ենք լրատվությունը։ Իրավական ինչպիսի կարգավորումներ են սպասվում այն բնակիչներին, ովքեր 88-ի երկրաշարժից հետո պետական միջոցներով մի քանի բնակարան են ստացել ու վաճառել, պահպանելով անօթևանի իրենց կարգավիճակը։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, նմանատիպ բազմաթիվ դեպքեր են բացահայտվել Գյումրին առանց տնակների հիմնադրամի գործադիր տնօրեն Մհեր Խաչատրյանի կողմից իրականացված ուսումնասիրությունների արդյունքում։ Վերջինս արդեն համապատասխան փաստաթղթեր է ներկայացրել իրավապահ մարմիններին։ Երկխոսության մեդիա կենտրոնում այսօր քննարկվել են այս թեմային առնչվող այլ հարցեր։ Իրավական քննադատական տալ կապված այն հարցից, թե վաղեմության շամկետներն ինչպիսին են, բայց անկախ վաղեմության շամկետներից միևնույն է իրավական քննադատական կտրվի, և քաղաքացիական հայցով արդեն իսկ դուժող կողմ կճանաչվի քրեական գործով։ Ուստի Հայաստանի Հանրապետության կառավարությունը իդեմս երևի մարզպետարանի և կամ համայնքը իդեմս քաղաքապետարանի կարող են դիմել տադարան և հետ պահանջել այն բնակարանները, որոնք աբորենի կարգով են ստացել քաղաքացիները։ Ինչպես գիտեք, արդեն կոնկրետ գործընթաց է սկսվել, ու իմ հավաքագրած փաստերը կոնկրետ ներկայացրել եմ տադախազություն և համապատասխան տիմի հիման վրա խնդրել եմ, որպեսզի նրանք ուսումնասիրություններ կատարեն, բայց հիմա ես կոնկրետ հարց ունեմ ուղղելու և մարզպետարանի և քաղաքապետարանի ներկայացուցիչներին։ Այստեղ նշվեց, որ պետության կողմից նորակառույց եղել է 16,000 բնակարան, ու նաև նշվեց, որ բնակ պաշխումը ինչքանը, որ պատկանել է մարզպետարանին, իսկ ինչքանը քաղաքապետարանն է զբաղվել, թվերը հաշվարկում են, որ 2500 լինսի ժամանակ զբաղվել է մարզպետարանը, իսկ 2800 բնակարան, գիտենք, որ մուշ թաղամասինը զբաղվել է քաղշին կոմիտեն, այդ ամբողջը ստացվում է մոտ 5300։ Ուզում եմ հասկանալ, թե այդ միմնացած 10,000 բնակ պաշտպան գործընթաց ում պարտականությունն է եղել։ 18,000-ի ցուցակը կա, թե յուրաքանչյուր շենք ով է ստացել, կարծեմ մենք այդ ցուցակը ձեզ տրամադրել ենք, դա էլ մենք վերցրել ենք քաղաքապետարանից, այնպես որ թակում չի, այդ բնակարանների պաշտպան գործընթացը եղել է գործադիր կոմիտեի գործառույթ, իրականացվել է և այդ նյութերը բոլորը կան։ Ստրասբուրգում այսօր մեկնարկել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանը, այն կտևի մինչև հունվարի 25-ը, որի ժամանակ խորհրդարանականները նախատեսում են քննարկել հարցերի լայն շրջանակ՝ լրատվամիջոցների օբյեկտիվությունից ու ազատությունից մինչև մարդու իրավունքների պաշտպանություն, իրավաբանության, անվտանգության և համացանցի ենթատեքստում։ Նստաշրջանի մասնակիցներն առաջին օրը կհաստատեն պատվիրակությունների կազմը և ԵԽԽՎ նախագահ կընտրեն, կներկայացվեն նաև Վրաստանի նախագահական ընտրություններում և Հայաստանի խորհրդարանական ընտրություններում կազմակերպության դիտորդների աշխատանքի արդյունքները։ Նստաշրջանին Ստրասբուրգ է գործուղվել ԵԽԽՎ-ում ազգային ժողովի պատվիրակությունը ողջ կազմով։ ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակ ության հիմնական կազմում ընդգրկված են Ռուբեն Ռուբինյանը, Հովանես Սիգիթյանը, Էդմոն Մարուկյանն ու Նաիրա Զոհրաբյանը։ Թողարկման այս հատվածում ծանոթացեք միջազգային լրահոսին։ Մեքսիկայում խողովակատարի պայթյունի հետևանքով զոհերի թիվն ավելացել է, հասնելով մինչև 85 մարդու, այս մասին հայտնել է երկրի առողջապահության նախարարը։ Նրա խոսքով դերևս հիվանդանոցներում են շարունակում մնալ 58 տուժածներ։ Իդալգո նահանգի Տուսպան Տուլա խողովակատարում հզոր պայթյունն ու հրդեհը տեղի են ունեցել ուրբաթ երեկոյան, այն պահին, երբ հարյուրավոր մարդիկ վարելիք էին գողանում։ Մեքսիկայի Պեմեքս պետական նավթային ընկերությունը պաշտոնապես հաստատել է, որ Իդալգո նահանգում խողովակատարի պայթյունը եղել է ապօրինի ներփորվածքների հետևանքով։ Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլից դեպի հարավարևմուտք գտնվող Մայդան Շահր քաղաքում պայթյունի հետևանքով առնվազն 18 մարդ է մահացել, 27-ը վիրավորվել։ Պայթյունի պատճառը Թալիբան շարժման ականապատված ավտոմեքենան է եղել, որը կայանված է եղել Աֆղանստանի հատուկ ծառայությունների բազայի հարևանությամբ։ Նշվում է, որ հարձակվողներից 3-ը ոչնչացվել են, սակայն 4-րդին հաջողվել է գործի դնել պայթուցիկները։ Իսրայելի ռազմաօդային ուժերը լույս 2-7 օդային 3 հարված է հասցրել Սիրիայի տարածքին արևմտյան, հարավարևմտյան և հարավային ուղություններից, ինչի հետևանքով զոհվել է
է 4, վիրավորվել 6 սիրիացի զինծառայող։ Նշվում է, որ սիրիական ուժերին հաջողվել է խոցել իսրայելական ավելի քան 30 թևավոր հրթիռ և կառավարվող օդային ռումբեր։ Թուրքիայի և ԱՄՆ-ի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանը և Դոնալդ Թրամփը հեռախոսազրույցի ընթացքում պայմանավորվել են արագացնել Սիրիայի հյուսիսարևելյան շրջանում անվտանգության գոտու ստեղծման շուրջ բանակցությունները, ասվում է թուրք առաջնորդի աշխատակազմի հաղորդագրության մեջ։ Դրանում ասվում է, որ կողմերը պայմանավորվել են միջոցներ ձեռնարկել Սիրիայում իպի մնացորդները ոչնչացնելու և դրա վերածնունդը կանխելու համար։ Նշվում է, որ Էրդողանը ցավակցություն է հայտնել Թրամփին Մամբիջում տեղի ունեցած ահաբեկչության արդյունքում ամերիկացի զինծառայողների մահվան կապակցությամբ և հավելել, որ այդ սադրանքը նպատակ ունի ազդել ԱՄՆ-ի նախագահի որոշման վրա, որպեսզի ամերիկյան զորքերը դուրս գան Սիրիայից։ ԱՄՆ-ի մի շարք խոշոր քաղաքներում տեղի են ունեցել բողոքի կանանց երթեր։ Երթերի մասնակիցները պահանջել են հետևել կանանց սեռական և ռասայական փոքրամասնությունների իրավունքներին, ինչպես նաև բացասաբար են արտահայտվել ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականության հասցեին։ Նշվում է, որ մասնակիցներից շատերը աջակցում են դեմոկրատական կուսակցությանը, սակայն ինքը երթը կապ չունի նրա հետ։ Հիշեցնենք, որ սա արդեն երրորդ ամենամյա երթն է, առաջինը տեղի ունեցել 2017-ի հունվարին Թրամփի երթևնակալությունից հետո։ Այդ ժամանակ Վաշինգտոնում կանանց երթին մասնակցել էր 100 000 մարդ։ Այս տարի ակցիային մասնակցել են մայրաքաղաքի միայն 5000 բնակիչներ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Թերեզա Մեյը երկու շաբթի խորհրդարանում կներկայացնի Եվրամիությունից իր երկրի դուրս գալու այլընտրանկային ծրագիրը։ Նա կփորձի պատգամավորներին բացատրել, թե կառավարությունն ինչ քայլերը մտադիր կատարել Բրեքսիթի շուրջ բանակցությունները փակուղուցանելու համար։ Այս քայլի պատճառն է անցյալ շաբաթ համայնքների պալատում տեղի ունեցած քվեարկությունը, որով խորհրդարանականները մերժել են Բրեքսիթի պայմանների համաձայնագիրը, որը Մեյը կնքել էր Բրյուսելում, ինչից հետո Միացյալ Թագավորությունը բախվել էր Եվրամիությունից դուրս գալու կոշտ սցենարի իրական հնարավորությանը։ Հասմիկ Թրմոյան, Օրագից։ Միացյալ Թագավորությունը վավերացրել է Եվրամիություն Հայաստան համաձայնագիրը։ Այս առնչությամբ Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպան Ֆարնուորթը Թվիտերի իր էջում գրել է մեջբերում եմ։ Ուրախ եմ հաստատել, որ Միացյալ Թագավորությունը վավերացրել է Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը մեջբերման ավարտ։ Տեղի խնդիրներից Գյումրու թիվ 10 դպրոցում խնդիրներ են առաջացել կապված խմելու ջրի ջրագծերի հետ։ Օրեր առաջ դրանք սառել և մասնակիորեն շարքից դուրս էին եկել, ողողելով դպրոցի երկրորդ հարկի զգալի մակերեսը։ Ջրագծի խնդիրը տնօրենը վերացրել է, կաթոցները դեռ շարունակվում են։ Խնդրին անդրադարձել է Արմենու Հիմինասյանը։ Այս կաթոցները Գյումրու թիվ 10 դպրոցի հյուսիսային հատվածի երկրորդ հարկի սենյակներում են տանիքի տակ կուտակված ջուրը ողողել է և հոսանքալարերը և նախակրթարանի հատվածն ամբողջությամբ։ Շատ ճուրերի ծվել։ Շատ, Անտոն, շատ։ Այս, եթե այս տեղակներ տեղանը, միջը մենս տեղ է, ալեկը կատած տեղ է, ընդեղ է, տրակները պած ստեղ է տեղան։ Նորության մենի, ստեղ ավելով տարել է, եպոքից վերևից կերտան է։ Վերևից գնացողը ոչ թե հոսանքի լարն է, այլ խմելու ջրի խողովակը, որը հերթական անգամ պայթել է մի քանի օր առաջ։ Գյումրու թիվ 10 դպրոցի շենքը ժամանակին շահագործվել է հենց այդ կառուցվածքով, խմելու ջրի ջրագծերը անցնում են տանիքով։ Ամեն տարի ծվրանավիստերին այս խնդիրը ծագում է, նման պրոբլեմի առաջ կանգնում են, բայց խնդիրը շատ արագ վերացում է դպրոցի տնօրենության կողմից։ Երբ որ արդեն մինուս 15-16 աստիճան է լինում, մենք այս խնդրի առաջ կանգնում ենք։ Պարզապես այս անգամ ծավալը մի քիչ մեծ էր, ջրահոսքը մի քիչ ավելի շատ է եղել, քան ուրիշ անգամ, և տեսանելի է բոլորին։ Միշտ խողովակներն էլ ձմրանորենին փաթաթում ենք, տակացնում ենք, որ հնարավորինը զերծ պահենք այս վթարներից, բայց ինչպես տեսնում եք, հնարավոր չէ։ Դպրոցի տնօրեն Լիանա Վարդանյանն ասում է, միշտ էլ խնդիրն ինքնուրույն կարգավորել, բայց դրա մասին պատասխանատուներին տեղյակ պահել են։ Նաև Շիրակի բոլոր մարզպետները գիտեն, որ ջերուցման համակարգը ևս իրեն չի արդարացնում։ Այս խնդրի առնչությամբ նույնիսկ եկել են չապումներ են արել, թե ինչ ախսի, ինչ ծավալի աշխատանքներ կարող է այստեղ ընթանան, և այսպես մնացել է չիրականացված այս ծրագրերի մեջ, մենք չենք ներգրավվել։ Մենք եղել է ամիս մինչև 1,200,000 դրամ ծախսել ենք միայն ջերուցման համար, դրա հետ մեկտեղ մենք հիմա զուգահեռ օգտագործում ենք նաև էլեկտրական սարքավորումներ, որը ավելացնում էր մեր էլեկտրաէներգիայի ծախսը։ Դպրոցի սեփական ծախսերին նաև գումարվում է շենքում տեղակայված թիվ 32 տարածքային ընտրական հանձնաժողովի կոմունալ ծախսերը։ Հանձնաժողովականները երբեք իրենց սպառած էներգիայի դիմաց չեն վճարում, գումարը մնում է դպրոցի ուսերին, ասում է Լիանա Վարդանյանը։ Սակայն եթերից գումարի չափն այս պահին չի ցանկանում բարձրաձայնել, միայն ընդգծում է, փոքր թվի մասին չէ խոսքը։ Այս մասին էլի նորից գրավոր զեկուցել եմ մարզպետին
Խողովակները, բարակությունը դուք նայեք, ու եթե փորձենք ձեռք տալ, ինքը շատ տաք է, բավականին շատ է ջերմությունը, բայց խողովակները բարակ լինելու պատճառով ինքը ջերմությունը այդքան Այս մարդկոցներով, բարակ խողովակներով և էլեկտրական սալիկներով դասասենյակներում հնարավոր է ապահովել նորմային ոչ թե մոտ, այլ նույնիսկ ավելի բարձր ջերմաստիճան, ինչը չի կարելի ասել միջանցքների մասին, և սա այն պարագայում, որ դպրոցը ջերուցման սեզոնին մինչև 5 միլիոն դրամ է ծախսում։ Բոլոր խնդիրների Չիրակի մարզպետարանը տեղյակ է քաղշին վարչության պետ Ալբերտ Մարգարյանն ասում է, եթե փետրվարին եղավ ֆինանսավորում և իրենք էլ տնօրենից ունեցան դիմում, ապա ծրագրերից մեկում կընդգրկեն նաև թիվ 10 դպրոցը։ Ըստ կրթության վարչության պետ Հրայր Կարապետյանի էլ Գյումրիում շատ դպրոցներ ունեն նման հիմնախնդիրներ։ Տանիքների հարցում կաղում են և նոր կառուցված և հին դպրոցներ, իսկ ջրագծերի ու պատուհանների հետ կապված բացերը հիմնականում 88-ից հետո շահագործված դպրոցներում են առկա։ Արմենու Հիմիրասյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Գյումրու նախակրթարաններում սաների հաճախելիությունը քիչ է, բայց դա ոչ թե պայմանավորված է վերջին շրջանում սուր շնչառական վիրուսների տարածմամբ, այլ ինչպես վստահեցնում են Գյումրու քաղաքապետարանից, յուրաքանչյուր տարի հունվար ամիսը բացակայությունների նույն պատկերն ունի, ինչն էլ պայմանավորված է ծնողների ցանկությամբ։ Գյումրու նախակրթարաններում ձմեռային արձակուրդներից հետո սաների հաճախելիությունը քիչ է, սա ոչ թե պայմանավորված է տարածված շնչառական վիրուսով կամ ցուրտ եղանակով, այլ հասարակության սովորության արդյունքն է։ Տարբեր գիտեք պատճառներով ծնողները տանն են, տրադիցիոն և այլն, այդ հանգամանքներով ուրեմն հաճախելիությունը սկզբնական շրջանում ցածր է։ Հաճախման խնդիր չունենք, ովքեր էլ որ բացակային շատ քիչ տոկոսը, հիմնականում ծնողները վախենում են այս ինֆեկցիաների մասին իմանալով, վախենում են չեն բերում։ Գյումրու քաղաքապետարանի կրթության բաժնի պետն է նշում, ամեն տարի հունվարին պատկերը նույնն է։ Նախակրթարաններում նաև փորձում են հիվանդացության վիրուս կրող երեխաներին տուն ուղարկել, խմբասենյակներում էլ ջերմաստիճանը, ինչպես մեր նկարահանման պահին էր, 15 աստիճանից բարձր է։ Առավոտյան մեր փուշքույրը միջանցքում կանգնած է, հիվանդ երեխաներին եթե կասկածում ենք ինչ-որ, հետ ենք ուղարկում անպայման, նույնիսկ օրվա ընթացքում, եթե լինում են դեպքեր երեխան իրեն վատ է զգում, ամիջապես ծնողին տեղեկացնում ենք, տուն ենք ուղարկում։ Քաղաքապետարանի կրթության բաժնի պետը հաստատապես նշում է, երեխաների բացակայության պատճառը նախակրթարանների ջեռուցումը չէ, նաև հավելում է, Գյումրիում չկա չջեռուցվող նախակրթարան։ Նախակրթարաններ ունենք Երազանքը և Փարոսը, որոնք մոդուլներ են տանյացիների կողմից կառուցված երաշարից հետո, և դրանց ջեռուցումը էլեկտրական ջեռուցման սարքերով է։ Գյումրու նախակրթարաններից գալի մասը ջեռուցվում է լոկալ համակարգով, թեև այստեղ էլ խնդիրներ կան, քաղաքապետարանի կրթության բաժնի պետը նշում է, դա էլ միայն տնակային հաստատություններում չէ։ Լոկալ ջեռուցման համակարգերի խնդիր ունենք մենք 8 մանկապարտեզներում, որոնցից 3-ը տնակայիններն են և 5-ը շենքերն են, որով կապիտալ վերանորոգման չեն ենթարկվել, և այդ 5 շենքերից կան շենքեր, օրինակ Լիանայում, որի մի հարկ արդեն չէ, լոկալ ջեռուցում է անցկացված, հաջորդ, երկրորդ հարկը անցկացված չէ։ Տնակային նախակրթարաններից մեկը նոր քարե շենք ունեցավ, մեկ նախակրթարան էլ հիմնանորոգվեց, սակայն դրանք դեռ չեն գործում, շինարարական թերություններ կան։ Ջեռուցման համակարգը լրիվ անցկացված է, խնդիր չկա, այդտեղ պարզապես որոշ շինարարական թերություններ կան, որը մենք պայմանավորվել ենք, որպեսզի շինարարները լրիվ թերությունները ավարտեն, ավարտից հետո թե գիտեք, որ տեսակոր հաջախելություններ ընդհանրապես ցածր են մանկապարտեզներում, և առաջիկա օրերին, երբ այդ թերությունները կվերացվի և լրիվ ձևավորված կլինի խմբերը, արդեն խմբերի ձևավորման պրոցեսն է գնում, այդ մանկապարտեզները լիարժեք կգործեն։ Այս երկու մանկապարտեզներում մոտ ապագայում ուսումնական պրոցեսը կսկսվի, խմբերը հավաքագրված են, աշխատակազմերն էլ պահպանվել են։ Մարիամ Խալաթյան, Խաչատուր Դանելյան, Օրագից։ Արտիկի բժշկական կենտրոնի բժիշկները վրթովված են, առողջապահական այս հաստատության շենքային վատ պայմաններն իրենց բացասական հետքն են թողել մասնագետների աշխատանքի գնահատականի վրա։ Այն որ բժշկական կենտրոնի մի քանի բաժանմունքում պատերը անհրապույր են և անմխիթար, սա չի նշանակում, որ ցածր են նաև բժիշկների մասնագիտական որակները, հայտարարում են նրանք։ Արտիկի բժշկական կենտրոնում առաջիկայում նախատեսվում է վերանորոգել ծայրահեղ վատ վիճակում գտնվող բաժանմունքներն ու գազաֆիկացնել շենքի մի մասը։
Որ շենքային պայմանները վատն են, սա դեռ չի նշանակում, որ վատն են նաև տեղի մասնագետները։ Աշտիկի բժշկական կենտրոնում բժիշկներն են այս մասին բարձրաձայնում։ Ցավոք, վերջին շրջանում շենքային անմխիթար վիճակի պատճառով ստվերում է մնացել այն աշխատանքը, որը բարձր մակարդակով են կատարում տեղի մասնագետները, անհանգստացած դժգոհում են նրանք։ Նմանատիպ վիրաբուժական ծառայություն ապահովող բրիգադը արժանի է լավ շենքային պայմաններում աշխատելու։ Իսկ շենքային պայմանները բարելավելու խնդիրը կարծես ամենօրյա հոգս է դարձել անձնակազմի համար։ Վիրահատարանում տիրող անմխիթար վիճակն է նաև այն պատճառներից մեկը, որ ամենից շատ վիրաբուժական բաժանմունքի բժիշկներն են ցանկանում հնարավորինս շուտ լուծում տալ շենքի վերանորոգման խնդրին։ Որ ես էլ ստիպված չլինեմ արտարանամ, ամենօր արտարանամ հիվանդների մոտ, որ կներեք, որ նման պայմաններում եք բուժվում։ Այս շենքային պայմանները նույնիսկ կարելի է համարել վիրավորանք ստեղ բուժվող հիվանդների հանդեպ։ Որպես հիվանդանոցային կառույց, Արթիկի բժշկական կենտրոնի շենքը ունի բավարար հարմարություններ ու պայմաններ։ Այն սովետական Հայաստանում կառուցված առաջին շենքն է եղել, որն ի սկզբանե ծառայել է իր նպատակին։ Տարբեր ծրագրերով շենքը պարբերաբար վերանորոգվել է, սակայն երբևէ չի հիմնանորոգվել։ Թեև 2005 թվականին է վերջին անգամ վերանորոգվել, սակայն պատկերը հիմա շատ ավելի տխուր է։ Հիվանդներն որ պարկում են ստեղ, թե հիվանդ կա, որը պարկել ենք շատ լավ տեղ։ Հետո գալիս նայում է պատերին, թողնում գնում է իհարկե։ Մարզի առաջնահերթ լուծում պահանջող խնդիրների ծրագրով 2018 թվականին 24 միլիոն դրամ է հատկացվել շենքի մի մասը նորոգելու համար։ Իսկ ես լսել եմ 220 միլիոնի մասին։ Տարվա սկզբին, նույնիսկ տարվա մեջ նախատեսված էր բավական մեծ գումար, որպես այդ ամեն ինչը կատարվեր։ Բայց թե ինչու հանկարծ այդ գումարը փոքրացավ եւ դարավ ընդամենը որոշ կոսմետիկ ռեմոնտի։ Նույն ծրագրով մտադիր են լուծել նաեւ ջերուցման խնդիրը։ Այժմ շենքի միայն մի մասն է գազաֆիկացված, մյուս մասը ջերուցվում է էլեկտրականությամբ։ Բուժհաստատության նոր ընտիր տնօրենը հույս ունի, որ առաջիկա օրերին ծրագիրը կմեկնարկի։ Գազաֆիկացման համակարգին նախատես է նախահաշվով արդեն նախատեսված, որի աշխատանքները ընթացքի մեջ են։ Գազաֆիկացման դեպքում բավականին ֆինանսական միջոցներ հնարավորություն կունենանք խնայելու, որը կուղենք բարեկարգման եւ այլ աշխատանքների համար։ Գազաֆիկացումից զատ առաջնահերթ է համարվում վիրաբուժական բաժանմունքի կոսմետիկ վերանորոգումն ու հիվանդասենյակների բարեկարգումը։ Այստեղ ընդտածիկ վերանորոգում է պետք, կառավարչա, կազմակերպչական աշխատանքներ են պետք։ Բժիշկները հույս ունեն, որ շենքի կոսմետիկ նորոգումից հետո այստեղ հիվանդների հոսքը կտրուկ կավելանա, քանի որ մարդիկ հիմնականում խուսափում են այստեղ դիմել զուտ շենքային վատ պայմաններից ելնելով։ Մարինե Տերբինյան, Խաչատուր Դանիելյան, Օրագից։ Այսքան ենք առանձնացրել Օրագից դրատվականի այս թողարկման համար, հետևեք նաև մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։